Մեծարգով վարչապետ, Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի անժանապատիվ ծառայողներ։ Ուրախ եմ ողջունել ձեզ քնչական կոմիտեի ծառայողի օրվա եւ համակարգի կազմավորման 7-րդ տարեդարձի կապակցությամբ։ Այս օրը պատե առիթ է ամփոփելու եւ արժեւորելու քնչական կոմիտեի արձանագրած ձեռբերումները, գնահատելու կատարված աշխատանքը, ինչու ոչ նաեւ անդրադարձ կատարելու բաստողումներին եւ թերացումներին։ Այժմ, երբ հետադարձ հայացք ենք նետում 2020 թվականի սեպտեմբեր ամսից մինչև օրս ընկած ժամանակահատվածին, ակամայից առերեսվում ենք պատերազմական ծանրագույն օրերի հետ, պատերազմական իրադարձությունների տրամաբանությամբ պայմանավորված կոմիտեի քննիչներն այդ օրերին և դրան հաջորդած ժամանակահատվածում աշխատել են աներևակայելի ծանրաբեռնվածության պայմաններում։ Այդ ծանրաբեռնվածությունը շարունակվում է նաև այսօր, ինչը հետևանք է հարուցված քերական գործերի մեծ թվի և դրանց նախաքննության կազմակերպման ու իրականացման առումով առկա օբյեկտիվ դժվարությունների։ Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմի, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի սեպտեմբերի 27-ի որոշմամբ Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում հայտարարված ռազմական դրության ընթացքում կատարված զինվորական ծառայության կարգի դեմ ուղղված, ինչպես նաև ռազմական գործողություններին առնչվող այլ հանցագործությունների վերաբերյալ քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության ստորաբաժանումների վարույթում հարուցվել և քննվել են 1558 քրեական գործեր 12593 անձանց վերաբերյալ։ Հիշյալ քրեական գործերով որպես մեղադրյալներ են ներգրավվել 724 անձինք, իրականացվել են մեծածավալ քնչական և այլ դատավարական գործողություններ, հարցաքննվել են 15,000-ից ավելի անձինք։ Հարգելի քննիչներ, չեմ կարող հատուկ չընդգծել այդ ընթացքում ձեր կատարած աշխատանքի կարևորությունը։ Պատերազմի փորձությունն առիթ էր ապացուցելու, որ մենք կարող ենք դիմակայել ամենածանր դժվարություններին։ Եվ դուք, Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի քննիչներդ, ապացուցեցիք, որ ունակ եք այդ բարդագույն իրավիճակում անգամ քնչական գործողություններ կատարել հրետակոծվող քաղաքներում, սահմռկեցուցիչ պայմաններում ձեր մասնակցությունն ունենալ մեր հավերժ հերոսների մարմինների հայտնաբերման, անհատականացման, դատաբժշկական փորձակնությունների իրականացման գործընթացում։ Ավելին, նաև զենքը ձեռքին, խրամատու մասնակցեցիք հայրենիքի պաշտպանությանը։ Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմական գործողությունների ընթացքում քնչական կոմիտեի բոլոր ստորաբաժանումներից կամավորական հիմունքներով զորակոչվել են 149 ծառայողներ։ Կոմիտեի անձնակազմից կազմավորվել է հրաձգային գումարտակ, որը զինված ուժերի գլխավոր շտաբի համապատասխան կարգադրության համաձայն մասնակցել է հայրենիքի սահմանների պաշտպանությանը։ Այժմ դուք քննում եք պատերազմի ընթացքում զինվորական ծառայության կարգի դեմ ուղված հանցագործությունների վերաբերյալ քրեական գործերը։ Դուք ստանձնել եք այդ առաքելությունը, գիտակցելով, որ դա սոսկ ծառայություն, առավել ևս աշխատանք չէ, այլ անասելի պատասխանատվություն հասարակության և սերունդների առջև։ Լիարժեք նախաքննությունը իրականացնելու անհրաժեշտությունից ելնելով, ներկայումս հիշյալ քրեական գործերը նույնական հանցագործությունների և նման փաստական հանգամանքների հիմքով միավորվել են ըստ պաշտպանական շրջանների և պատերազմի ընթացքում մշակված ու իրագործված ռազմական օպերացիաների, և դրանց նախաքննությունը իրականացնում է քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության հատկապես կարևոր գործերի քննության վարչությունը։ Մենք գիտակցում ենք, որ հասարակությունն ակնկալիք ունի պատերազմում պարտություն կրելու պատճառների, պարտությանը նպաստված հանգամանքների, մեղավոր անձանց բացահայտման հարցում, և մենք իզորու ենք ապահովելու հիշյալ քրեական գործերով բազմակողմանի, լրիվ և օբյեկտիվ քննություն։ Դրա հետ մեկտեղ կոմիտեի հիշյալ վարչությունում շարունակվում է Ադրբեջանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության կողմից Արցախի Հանրապետության դեմ ագրեսիվ պատերազմ սանձազերծելու և վարելու խաղաղության, մարդկության անվտանգության դեմ ուղված և պատերազմական այլ հանցագործությունների կատարելու փաստի արդիվ 2020 թվականի սեպտեմբերի 29-ին հարուցված քրեական գործի նախաքննությունը, որի շրջանակներում քննության առարկային հանդիսացել Արցախի Հանրապետության խաղաղ բնակավայրերի քաղաքացիական բնակչության համակարգված, կանխամտածված և նպատակաուղված գրոհների թիրախ դարձնելու, Արցախի մշակութային և հոգևոր ժառանգություն համարվող պատմական հուշարձանները, արվեստի գործերը, եկեղեցիները հարձակման օբյեկտ դարձնելու և հարձակման հետևանքով դրանց մեծ վնաս պատճառելու,
հակառակորդի կողմից արգելված զինատեսակներ կիրառելու, ինչպես նաև այլազգի վարձկանների եւ միջազգային արաբեկչական խմբավորումների ներգրավման, միջազգային արաբեկչության ֆինանսավորման, Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողների կողմից հայ զինծառայողների եւ քաղաքացիական անձանց նկատմամբ միջազգային մարդասիրական իրավունքի լուրջ խախտումներ համարվող արարքներ կատարելու դեպքերը։ Բարույթն իրականացնող Մարմնի կողմից որոշում է կայացել Սիրիայի Արաբական Հանրապետության թվով 31 քաղաքացիների, այդ թվում ագրեսիայի ակտում ներգրաված արաբեկչական խմբավորումներից մեկի պարագլխին վարձկանության, միջազգային արաբեկչության, միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի լուրջ խախտումներ համարվող արարքներ կատարելու համար որպես մեղադրյալ ներգրավելու մասին։ Նրանց նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվել է կալանավորումը և հայտարարվել է միջազգային հետախուզում։ Հիշալ քրեական գործով որոշում է կայացրել ռազմական գործողությունների ընթացքում զոհված 3788 անձի որպես դժոխ ճանաչելու մասին։ Գնություն է իրականացվում 224 զինծառայողի և 22 քաղաքացիական անձի գտնվելու վայրը պարզելու ուղղությամբ։ Քննության առարկային դարձվել նաև Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի զինծառայողների կողմից հայ զինծառայողների և քաղաքացիական անձանց գերեվարման բոլոր դեպքերը, որոնց ուղղությամբ բարույթն իրականացնող Մարմինը համագործակցում է Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հայաստանյան գրասենյակի, այլ միջազգային կազմակերպությունների, տարբեր պետությունների դիվանագիտական ներկայացուցչությունների հետ։ Կարևոր է անդրադարձ կատարել նաև Հայաստանի Հանրապետությունում տիրող հետպատերազմական իրողություններին, երբ ողջ հանրությունը գտնվում էր հոգեբանական բարդ իրավիճակում և հասարակության մեջ ատելության խոսք տարածելով, փորձեր էին արվում արհեստական հուզումներ առաջացնել։ Հետպատերազմական զարգացումների արդյունքում առաջ եկած ներքաղաքական լարվածությունը, երկրում հանիրավի գեներացվող ատելությունն ու անհանդուրժողականության մթնոլորտը որոշակի դժվարություններ հարուցեցին պետական կառավարման և իրավապահ համակարգի, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի բնականոն աշխատանքի ապահովման առումով։ Հարգելի քննիչներ, այդ պայմաններում ևս դուք ձեզ դրսևորեցիք որպես արեշտավարժ ծառայողներ, ցուցաբերելով կամք և զսպվածություն։ Քիչ չէին դեպքերը, երբ ձեզ տիրախավորեցին, հանիրավի պիտակավորեցին, սակայն դու տուրք չտվեցիք այդ ամենին, շարունակելով անխոնջ ծառայել հայրենիքին։ Չնայած նշված իրողություններին, իրավապահ համակարգի մեր գործընկերների հետ համատեղ կարողացանք պատվախնդրորեն հաղթահարել ստեղծված իրավիճակը և ուժերի գերագույն լարումով ու բարձր կազմակերպվածությամբ կատարեցինք և շարունակում ենք կատարել մեր ծառայողական պատասխանությունները։ Հարկեմ համարում անդրադառնալ նաև 2021 թվականին տեղի ունեցած մեկ այլ կարևոր իրադարձության ևս։ Խոսքը վերաբերում է արտահերթ խորհրդարանական ընտրություններին։ Քննչական կոմիտեի ստորաբաժանումները ծավալուն աշխատանքներ են կատարել նաև ընթացիկ տարվա հունիսի 20-ի հանրապետական ընտրությունների նախապատրաստման և անցկացման գործընթացում արձանագրված հանցավոր իրավախախտումների դեպքերի բացահայտման և հարուցված քրեական գործերով նախաքննության իրականացման ուղղությամբ։ Հանրապետությունում տեղի ունեցած արտահերթ խորհրդանական ընտրությունների ընթացքում ընտրական իրավախախտումների դեպքերով նախապատրաստվել են 177 նյութեր, որոնցից 23-ով հարուցվել են քրեական գործեր։ Եվ վերջապես անհրաժեշտ է անդրադառնալ այն հանգամանքին, որ նույնիսկ համավարակի պայմաններում քննչական կոմիտեն մեծածավալ քրեական գործերով ապահովել է պատշաճ նախաքննության իրականացում։ 2021 թվականի առաջին կիսամյակում կոմիտեի քննության իրականացնող ստորաբաժանումներն աշխատել են աննախադեպ ծանրաբեռնվածությամբ։ Բավական է նշել, որ Հանրապետությունում նախաքննություն իրականացնելու իրավասության պոշտված քննչական մարմինների վարույթում քնված քրեական գործերի շուրջ 93%-ը քնվել է քննչական կոմիտեի ստորաբաժանումների վարույթում։ Համակարգի քննիչների կողմից քնված քրեական գործերի թիվը նախորդ հաշվետու ժամանակահատվածի համեմատ աճել է գրեթե 1/3-ով։ 21 թվականի 9 ամիսների ընթացքում քննչական կոմիտեի մարմինների վարույթում ընդհանուր առմամբ քնվել է 32814 քրեական գործ։ Միջդատական քրեական վարույթի կազմակերպման և իրականացման ուղղությամբ համակարգի մարմինների արձանագրած արդյունքներին հնարավոր է եղել հասնել համակարգի ծառայողների բարձր մասնագիտական պատրաստվածության, նվիրումի, համակարգի կոլեկտիվ ջանքերի արդյունավետ մեկտեղման շնորհիվ։ Այսօր էլ կոմիտեի գործունեության արդյունավետության հիմնական գրավականը շարունակում է մնալ արեստավարժ ու բարձր պատասխանատվությամբ իրենց ծառայողական պարտականությունները կատարող քննիչները։
Շարունակելու ենք համակարգը նման որակներով ոշտված բարձրակարգ կադրերով համալրելու քաղաքականությունը, կիրառելով քննչական ծառայության կայունության, քննիչների ներկայացվող պահանջների միասնականության, նրանց իրավական և սոցիալական պաշտպանության սկզբունքները։ Հետևողական քայլերով հասնելու ենք քննիչների դատավարական ինքնուրույնության և անկախության լիարժեք ապահովմանը, քննիչի կողմից իր բարդ աշխատանքն անխոչնդոտ իրականացնելու համար անհրաժեշտ պայմանների ստեղծմանը։ Միաժամանակ հետևողական ենք լինելու մեր շարքերի անաղարտությունն ապահովելու, տարիների ընթացքում ձեռք բերված հաջողությունները բազմապատկելու հարցում, ինչի կապակցությամբ ցանկանում եմ հիշեցնել, որ Կոմիտեի ծառայողների ներկայացվող պահանջների նշաձողը շարունակում է մնալ բարձր, պահանջները խիստ, և որևէ մեկի կողմից իր կոչման անհարիր առարկ կատարելը չի մնալու անարձագանք։ Գիտակցելով քննիչի մասնագիտության կարևորությունը, համակարգի յուրաքանչյուր ծառայող իր ամենօրյա պարտականությունները պետք է կատարի, մերժելով իր գործելաոճի հանրային ընկալման առումով անընդունելի դրսևորումները, հիմնվելով համակարգի լավագույն ավանդույթների վրա։ Հպարտանալու ենք այն քննիչներով, ովքեր համարժեք են ընկալում այս իրողությունները, որոնց համար օրենքին անմնացոր ծառայելը, գործին նվիրվածությունը և պետական մտածողությունը ոչ թե սոսկ խոսքեր, այլ ամենօրյա աշխատանքի ուղենիշներ են։ Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ամփոփելով խոսքս ցանկանում եմ արձանագրել, որ քննչական կոմիտեն հաստատապես կանգնած է մեր երկրում օրինականության հաստատման և իրավակարգի ամրապնդման, օրենքի առջև բոլորի հավասարության համընդհանուր ընկալման արմատավորման դիրքերում։ Բոլորը շատ լավ հիշում ենք, որ ամիսներ առաջ Հայաստանի Հանրապետության վարչապետը նույն այս սրահում հնչեցրեց մի միտք, որ քննչական կոմիտեից ակնկալում է ավելի արդյունավետ և վճռական գործողություններ։ Եվ մենք հետևողական ջանքեր պետք է գործադրենք ակնկալվող այդ արդյունքին լիարժոքորեն հասնելու համար։ Հավաստիացնում եմ, որ ունենք բավարար ներուժ մեր լիազորություններն անկաշկանդ իրականացնելու համար և լի ենք վճռականությամբ հետևողական քայլեր ձեռնարկելու միջդատական քրեական վարույթի արդյունավետության բարձրացման ուղղությամբ։ Հարգելի քննիչներ, պատիվ ունեմ հայրենիքի համար այս կարևոր և վճռորոշ ժամանակահատվածում ձեր կողքին ծառայել։ Կրկին շնորհավորում եմ ձեզ մասնագիտական տոնի կապակցությամբ և թող Աստված պահապան լինի մեր ժողովրդին, մեր պետականությանը և Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեին։